Հայկական կողմը պատրաստ է տարածաշրջանում տրանսպորտային ուղիների մասնավորապես Երկաթուղու ապաշրջափակման հարցով առաջ շարժվել այն պահին, երբ համաձայնություն կլինի ինքնիշխանության եւ իրավազորության սկզբունքների շուրջ։ Խորհթարանում այսօր հայտարարել է հայաստանի արտաքին գործերի փոխնախարար Վահան Կոստանյանը, շեշտելով, որ այդ դեպքում անգամ հնարավոր է սկսեն երկաթուղու կառուցումը։ Ադրբեջանը նախընտրում ռուս համանապատակների վերահսկողությունը։ Եթե ոչ այսօր մենք չի հաջողվել թղթի վրա ֆիքսել որ ապա շրջափակումը տեղի ունենալու ինքնիշխանության եւ իրավազորության շրջաններում բնականաբար ապակառուցավական կողմ։ Կողմերի միջև տրանսպորտային հաղորդակցության ապա շրջափակման հարցում արկա տարաձայնություններին է անդրադարձել նաեւ Եռակողմ հանձնաժողովի Ռուսաստանցի համանախագահ փոխվարչապետ Ալեքսեյ Օվերչուկը։ Պաշտոնյայի խոսքով թե եւ կապ հաստա թթի ձևավորված նախագիծ, սակայն Երևանի եւ Բաքվի միջև գլխավոր խոշնդոտը այժմ այն է, թե հաղորդակցության ուղիների ապա շրջափակումից ու ադրբեջանցիները միմյանց հետ շփվելու սահմանահատելիս եւ ինչպես է ապահովվելու նրանց անվտանգությունը այլ պետության տարածքով շարժվելիս Սայ այսօր գլխավոր հարցը որին մենք միասին ցանկանում ենք պատասխանել այնպես որ վստա լինենք որ այլ երկրի տարածքում այս մարգանց այդ ոչ մի բան չի պատահի եւ իհարկե բոլորիս վրա ազդում է այն ինչ հիմա կատարվում է Հայաստանին շատ ավելի հեշտ կլիներ լուծումներ գտնել եթե կրակոցները դադարեցվեին այդ պատճառով կողմերը դադարներ են վերցնում փորձագետների ներգրավում ցանկացած առաջարկի եւ որոշում ընդtartում են շատ מאնրակրկիտ եւ ստուգված վերլուծության որเปզի ամեն ինչ իսկապես աշխատի այնպես ինչպես պետք է լինի այն երկրների միջև որոնք հուսանք թե բակողում են հարաբերությունների նոր խաղաղ փուլ Հայաստանի, Ադրբեջանի եւ Ռուսաստանի փոխարչապետերի հանդիպումների արդյունքում ձևավորված փաստաթղթին հղումանելով Ռուսաստանի փոխարչապետը հայտնել է, որ ապա շրջապակումը, կսկսվի երկաթուղու վերականգնմամբ, որն անցնելու է Երասխ, Ջուլֆա, Մեղրի, Խորադիս երթուղով, ելնելով կողմերի ինքնիշխանության նկատմամբ հարգանքից։ Ըստ Օվերչուկի այն նաեւ սահմանում է Ադրբեջանի եւ Հայաստանի միջև սահմանահատելու կարգին վերաբերող հիմնական մտեցումները։ Կողմերից ոչ մեկը կասկածի տակ չի դնում, որ այդ ճանապարի առանձին հատվածները կլինեն այն երկրների իրավասության ներքո, որի տարածքում գտնվում են։ Այսpիսով այս ճանապարի հետ կապված Ադրբեջանում կկիրառվի ադրբեջանական, իսկ Հայաստանում հայկական օրենսդրությունը։ Թվում է թե դրանք ակնհայտ բաներ են, բայց հաշվի առնելով այն հարաբերությունները, որոնք ձևավորվել են երկու պետությունների եւ ժողովուրդների միջև, այս ամենը պետք է ամրագրվի։ Թե դե ինչպես է Ռուսաստանի պաշտոնյան խոսում ինքնիշխանության հարգելու եւ այն կասկածի տակ չդնելու կողմերի դիրքորոշումներից, այն déբքում, երբ այսօր Հայաստանի փոխարտգորսնախարարը հայտարարեց, թե ինքնիշխանության եւ իրավազորության սկզբունքների շուրջ համաձայնություն չկա, Պարս չէ։ Ընդհանමը մեկ շաբաթ առաջ էլ Ադրբեջանի փոխարտապետներ հայտարարում, թե ապա շրջափակումից հետո ճանապարների վերահսկողությունը իրականացնելու են ռուս սահմանապահները։ Ութ է եւ նոեմբերի 9-ի երակողմ հայտարարության 19-րդ կետում տրանսպորտային հաղորդակցության նկատմամբ վերահսկողությունը իրականացնելու են ռուսաստանի անվտանգության դաշնային ծառայության սահմանապահ ծառայության մարմինները փոխնախարար վահան կոստանյանը սպարզաբանում է խոսքը ավելի շատ մոնիթորինգի մասինն է նոյեմբերի 9-ի հայտարարության մեջ եւ դրան հաճորդող հրամանագրում, որը որը ստորագրվել է Ռուսաստանի Դաշնության նախագահի կողմից, խոսվում է ավելի ավելի շատ մոնիտորինգի ֆունկցիայի մասին, որը ռուսական FSB-ն պետք է իրականացնի, այլ ոչ թե կոնկրետ վերահսկողությամբ, բայց կրկնում եմ դետալները ապա շրջափակման դեր քննարկման փուլում։ Հայաստանի փոխարտգորսնախարարը այսօր կրկին պնդեց, հայկական կողմի համար կարևոր է, որ յենթակառուցվածքների ապահով շրջափակման համաձայնագիրում բոլոր դետալները այդ թվում ամբտանգային համաձայնեցվեն ելնելով հայկական կողմի ինքնիշխանության եւ իրավազորության սկզբունքներից։ Երեք հայտնել արծա, որ երրակողմ հանձնաժողովում փոխվարչապետ Մհեր Գրիգորյանը ադրբեջանի փոխվարչապետին հանդիպման առաջարկ է ուղարկել, թե ինչ օրակարգով Վահան Կոստանյանը հստակ ոչինչ չասաց թե ապաշրջափակման թեմայով թե սոմաների սոմանազատման եւ սոմանային ապահովման թեմայով թե հաղաղության պայմանագրի կամ երկու երկրների միջև հարաբերությունների հաստատման համաձայնագրի տեքստի վերաբերյալ քննարկումներ ծրագիրը հայկական կողմը մշտապես պատրաստ է հանդիպումների իրականացման համար որովհետև մենք շահագրգռված ենք այս բոլոր երեք ուղացուններով արդյունքներ գրանցելու Ապա շոշափակման հարցով փողվարչապետերի վերջին հանդիպումը տեղի է ունեցել հունիսի սկզբին։ Դրանից հետո Հայաստանի վարչապետը առանց հստակությունների խոսում է արձանագրված շոշափելի առաջընթացից։ Իսկ Կովերչուկն իր հարցազրույցում դժգոհել է, որ եվրոպացիները առաջընթացի մասին խոսելիս չեն հիշատակում Մոսկվայի ջանքերը։ Ռուսաստանի Դաշնության փողվարչապետը նաև հայտարարել է, թե փողվարչապետերի երկկողմ աշխատանքային խմբի ձևաչափից դուրս գալը ակնհայտ բացասական հետևանքներ կունենա բոլորի համար։